Քննարկումը բավականին բովանդակային էր, մենք ներկայացրեցինք մեր բոլոր մտահոգությունները շատ հարցերի վերաբերյալ, բավականին համոզիչ բացատրություններ ստացանք, բայց դեռ քննարկումների փուլ է, երբ կլինի վերջնական նախագծի տարբերակը եւ արդեն մեր բոլոր Nu gone, mi masa առաջարկությունների եւ մտահոգությունների ներկայացված վերջնական տարբերակում կփարատվի, արդեն մենք կկողնորոշվենք, բայց կարծում եմ, որ հանդիպումը հաջող էր, որովհետեւ մենք ժամանակին լուրջ քաղաքական հակառակորդներ ենք եղել եւ շփումը բնականաբար հեշտ չի։ Որ հարցերում ձեզ համոզեցին։ Դրանք հիմա ես չեմ բարձրաձայնի, բայց ոչ թե համոզեցին, այլ բավականին համոզիչ կերպով ներկայացվեց նախագահի կողմից, որը մենք դեռ պիտի վերլուծենք։ Ուրեմն Սերժ Սարգսյանը երկրի նախագահն է, բայց ես լինելով ընդդիմություն, մեր կուսակցությունը լինելով ընդդիմություն, մենք միանշանակ պիտի բարձրաձայնենք բոլոր այն խնդիրները, որը առկա են մեր երկրում, եւ եթե հնարավորություն ունենք ներազդելու իշխանության վրա, ուրեմն պիտի ներազդենք։ Ամեն ինչ պիտի անենք, որպեսզի կարողանանք մեր քայլերով, մեր ընդդիմախոսությամբ ազդել իշխանության որոշումների վրա։ Սա հայաստանի կոնգրեսը որոշում է կայացրել չմասնակցել։ Ձեր այս քայլը, որը ըստ էության հակադրվում է այդ որոշմանը, արդյոք ենթադրում է, որ դուք խմբակցությունից դուրս գալու մանդատը վայելելու որոշումը կարող եք կայացնել։ Դա ոչինչ չի ենթադրում, ես հայտարել եմ, որ մանդատը ես վաստակել եմ եւ ինձ չի նվիրվել, ու ես այդ մանդատը վայր չեմ դնելու, ընդ որում դա ես չեմ վաստակել, այլ կուսակցությունը, ում հետ մենք պայքարել ենք, աշխատել ենք, եւ դրա արդյունքում է, որ ես ազգային ժողովում եմ, ինչ վերաբերվում է խմբակցությունից դուրս գալուն, բնականաբար դուրս չեմ գալու, կարծում եմ, որ որպես անկախ կուսակցություն մենք իրավունք ունենք մեր առանձին տեսակետն ունենալու ու նորից կրկնվեմ հայազգային կոնգրես կուսակցության հետ մենք պայմանագիր չունենք, որի համաձայն մենք միշտ համակարծիկ պիտի լինենք հայազգային կոնգրեսի հետ։ Սարգսյան, հակադրվեք հակին եւ ընդունեք։ Ես չեմ հակադրում, մենք չենք հակադրվում։ Ընկերներ, ընկերներ, այո, բայց վերջի վերջո նորից եմ կրկնում, քանի որ նախագիծը դրված է քննարկման եւ բարեփոխման կարիք ունի, անտարբեր մնալ մենք չենք կարող։ Վերջի վերջո, եթե այդ նախագիծը հասնի հանրաքվե եւ անցկացվի, մի ամբողջ ժողովուրդ ապրելու է այդ սահմանադրության օրենքների ներքո։ Հետևաբար քննարկումը, ես կարծում եմ, բավականին արդյունավետ է։ Անկեղծ ասած, այսօր օրինակ դուք համոզվեցիք, որ չունի այդպիսի Ես այդ մասին կասեմ ավելի ուշ, բայց կարծում եմ, որ այսօր Կարեն Քոչարյանը մի բան էր ասել առաջին լրատվականով, ես մոտավորապես նույն կարծիքին եմ գալիս, որ բացի այն, որ կարելի է մտածել, որ վերարտադրության խնդիր է լուծում, նաև այս նոր սահմանադրությամբ անվտանգության խնդիր է լուծում, որտեղ ամեն մի նախագահական ընտրություն դա ցնցում է, կրկերի բորբոքում է, եւ նախագահական համակարգից անցում պարլամենտական համակարգի, հավանաբար հետապնդում է նաեւ այդ նպատակը, որ երկիրը ցնցումներից զերծ պահվի։ Ես չեմ բացառում, որ նաեւ վերարտադրության խնդիր կա։ Ցուներում ինչպես եք հայտնվելու խորհրդարան։ Կարող եմ չհայտնվեմ։ Իսկ ով ասեց, որ պիտի հայտնվեմ։ Դա ցանկալի տարբերակ է, բայց կարող եմ եւ չհայտնվել։ Այս տեսակետ, որ այս կոնսուլտացիաները Սերժ Սարգսյանի հետ, հենց դրա համար են երաշխիքները ստանում ապակայում լինել խորհրդարան։ Հետաքրքիրը գիտեք ինչն է, որ ոչ մեկի այդ նման խնդիր հարց չի քննարկվում, բայց հետևությունը արվում է քաղաքական ուժերի կողմից, լրագրողների կողմից, կարող եմ անկեղծորեն ասել, որ որևէ մեկի հետ նման քննարկում չի եղել։ Սերժ Սարգսյանը ձեր աջակցությունը խնդրեց համալսարանում։ Սերժ Սարգսյանը ոչ մեկից ոչինչ չի խնդրել, համենայն դեպս մեզանից ոչինչ չի խնդրել։ Կարողանում է համոզել, որ ոչից այոյին անցնենք։ Անկեղծ ասած, մեզ չի էլ հարցրել, մենք ոչին ենք, կողմ թե այոյին, ընդհանուր սահմանադրության դրույթների քննարկում է եղել։ Բայց դուք ոչին եք կողմ եղել ժամանակին։ Չի քննարկվել, երեքիք ավարտեցինք, վերջ։ Վերջին կաթիլը նախագահական գնալու որոշման որն է։ Վերջին կաթիլը իմ գործընկերների անբարո վերաբերմունքներ իմ նկատմամբ։